արդարադարձության նախարարի տեղակալ Վահե Դանելյան։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ պարզաբանեմ, որ 10,000 դրամը սահմանվում է ազատ տեղաշարժվելու պահանջը խախտելու պայմանը, պահանջը խախտելու համար, այժմ գործում է ընդամենը 1 պայման պահանջ, այդպիսի պահանջը բաց տարածքներում դիմակի առկայությունը, որը չի նշանակում, որ անձը պարտավոր է կրել դիմակը, պարզապես բավարար է, որ անձը իր մոտ ունենա։ Նախկինում որպես պահանջ եղել է տեղաշարժման թերթիկ ունենալը, իսկ պատասխանատվության չափը եղել է 100-ից մինչև 250,000 դրամ։ Հիմա այս նախագծով մենք կարգավորել ենք, որ եթե նախկինում անձը ենթարկվել է 100-ից 250,000 դրամի չափով տուգանքի, ապա եռամսյա ժամկետում վերանայվեն այդ վարչական ակտերը և կսահմանվի 10,000 դրամ։ Իսկ այն անձինք, ովքեր արդեն իսկ վճարվել են սահմանված տուգանքը, ապա այդ անձանց կվերադարձվի 10,000-ից ավել վճարված գումարը, և որևէ նշանակություն չունի անձը 100,000 դրամ է տուգանվել, թե 100,000-ից ավել մինչև 250,000 դրամ։ Շնորհակալություն։